Բարև ձեզ, ես Գագիկն եմ։ Հիմա ես ձեզ կպատմեմ իմ խաղի մասին, որը պատրաստել եմ իմ դասընկեր Արթուրի հետ։ Սկսենք։ Սեղմում ենք կանաչ դրոշ կոճակը, ապա փլայ կոճակը։ Ցուցադրվում է 4 խաղեր։ Սկսենք Snake-ից։ Ահա, այս խաղը նախատեսված է մեկ հոգու համար և բոլորին ծանոթ է։ Այստեղ օձը պետք է ուտի ավելի շատ գնդիկներ, որպեսզի կարողանա մեծանալ։ Դրանից հետո անցնենք պինգ-պոնգ խաղին։ Նախատեսված է երկու հոգու համար։ Հաղթում է այն խաղացողը, ով առաջինը հասնում է 5 միավորի։ Աջ խաղացողը կառավարվում է վերև և ներքև կոճակներով, իսկ մյուսը արդեն տառերով։ Անցնենք Sigma War խաղին։ Այստեղ կարմիր խաղացողը ղեկավարվում է ստեղներով և հարվածում է 1 և 0 կոճակներով։ Դրանից հետո կապույտ խաղացողը ղեկավարվում է տառերով և հարվածում է Z և բացած ստեղներով։ Ֆուտբոլ խաղը։ Ֆուտբոլ խաղը նախատեսված է երկու խաղացողի համար և ևս ղեկավարվում են այստեղ խաղացողները տառերով և ստեղներով։ Ցտեսություն։